Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվան նվիրված գրառում են կատարել Հայաստանի ազգային հավաքականի և Ռոմայի ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանը, օլիմպիական չեմպիոն Մշամարտի աշխարհի եռագի ու Եվրոպայի հնգագի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը։ Այս տարվա ապրիլի 24-ին ստիպված ենք մնալ տանը, սակայն մենք շարունակում ենք միասին ոգեկոչել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Հարգենք հիշատակը, հարգենք կյանքը, երբեք չենք մոռանա։ Մոռացում չկա մեր խորին խոնարհումը սրբադասված զոհերի հիշատակին։ Ձեր պայքարի շարունակությունն ապրում է մեր մեջ։ Երևանի Ուրարտու ֆուտբոլային ակումբի մամուլի ծառայությունը տեսանյութ է հրապարակել թիմի ֆուտբոլիստների մասնակցությամբ։ Ցեղասպանությունը չարիք է ոչ միայն հայ ժողովրդի, այլև համայն մարդկության համար, որովհետև չի կարելի սպանել։ Չի կարելի զավակին բաժանել ծնողից։ Չի կարելի ունեզրկել ժողովրդին։ Չի կարելի մարդկանց թողնել անհայրենիք։ Գրառումներ են կատարել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, բարձրագույն խմբի ակումբներից Արարատ Արմենիան, Փյունիկը, Լոռին, Արարատը, Արաշկերտն ու Շիրակը։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։